Մայրաքաղաքի զարգացման ծրագրերում առողջապահության ուղակին առանձնակի ուշադրություն է հատկացվում։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ մատուցվող բուժծառայությունների որակի բարձրացման նպատակով ամեն տարի մշակվում և կյանքի են կոչվում տարաբնույթ ծրագրեր։ Մայրաքաղաքի բնակիչների համար որակյալ բուժծառայությունների մատուցման կարևոր բաղադրիչներից է սպասարկման հարմարավետ պայմանների ապահովումը։ Որքան էլ բժիշկները հմուտ և փորձառու լինեն, համապատասխան պայմաններն ու տեխնիկական հագեցվածությունը առաջընթացի նախապայմաններից է։ Երևանի քաղաքապետարանի 2016 թվականի ծրագրերով արդեն ավարտական փուլում են առողջապահական մի շարք հիմնարկների նորոգման և ջերմության ապահովման աշխատանքները։ Երևան համայնքի բյուջեով այս տարի 10 առողջապահական հիմնարկներում մենք իրականացնում ենք ջերմության աշխատանքներ, 7 առողջապահական հիմնարկներում պատուհանների փոխարինման աշխատանքներ։ Մնացած հիմնարկներում ներքին հարդարման կոսմետիկ վերանորոգման աշխատանքները կատարվում են առողջապահական հիմնարկների տնտեսումների հաշվում, և դա կլինի շարունակական։ Աշխատանքները այսօր արդեն գրեթե ավարտական փուլում են։ Ասեմ ավելին, որ մենք ոչ միայն Երևան համայնքի բյուջեով ենք աշխատանքներ կատարում, այլ նաև Երևան մասնավոր հատված ընկերությունների հետ ենք մենք հիմնականում գործընթացներ շարունակում։ Երևանի քաղաքապետի հանձնարարությամբ ընթացող աշխատանքների որակի և ժամկետների նկատմամբ սահմանված է մշտական հսկողություն։ Այս տարի առողջապահական հիմնարկների ջերմության ծրագիրը հիմնովին ավարտում ենք, և ասեմ ավելին, ոչ միայն առողջապահական հիմնարկների, այլ Երևանի ենթակայության գրեթե բոլոր հիմնարկները արդեն ջերմություն են։ Աշխատանքները կլինեն շարունակական։ Հաջորդ տարի մենք նախատեսում ենք նաև պատուհանները փոխել, տաքությունը ապահովելու և կոմունալ ծախսերը կրճատելու համար։ Տասնամյակներ շարունակ հարյուրավոր փոքրիկների առաջին ճիչը լսած այս պատերը վերանորոգման կարիք իսկապես ունեին։ Այս տարվա ծրագրով հիմնանորոգվում է քանաքեր զեյթուն ծննդատունը։ Նախատեսված աշխատանքները հնարավորություն են տալու ընդլայնել մատուցվող բժշկական ծառայությունները։ Ներդրումային ծրագրով հիմնանորոգվում է նաև Հայաստանի Հանրապետության վաստակավոր բժիշկ բարերար Կարլեն Եսայանի անվան պոլիկլինիկան վերջինիս ընտանիքի աջակցությամբ։ 1950-ական թվականներին հիմնադրված համաբուժարանը այսքան տարիներ անց առաջին անգամ է նորոգվում։ Երրորդ հարկը ավարտվել է հիմնական աշխատանքը, երկրորդ հարկը ավարտվել է, շատ փոքր բաներ են մնացել քիչ։ Առաջին հարկը արդեն ներկման աշխատանքներն են կատարվում, կատարվում են նաև բակի վերանորոգման աշխատանքները, փոխվել են ամբողջ ծալահատակները, այնպիսի պոլիկլինիկա է իրոք դառնում, որ կարծում եմ, որ նմանը չկա Երևանում, ինչ չնայev Հայաստանում։ Առողջապահական հաստատությունների շենքային պայմանների բարելավումն ու ջերմության անցկացումը փոխել է նաև համաբուժարան այցելող մեր համակաղակացիների տրամադրությունը։ Առաջ շատ տհաճ էր, նույնիսկ միջանցքում կանգնել է, իսկ հիմա սիրով գալիս ենք, թեկուզ պատճառը հիվանդությունը։ Համաբուժարանների հաջորդ և կարևորագույն ձեռքբերումներից մեկը բուժսարքավորումների վերազինումն է, այնքան անհրաժեշտ նորագույն սարքավորումների մի մասն արդեն ծառայում էր նպատակին։ Վերջին տարիներին պոլիկլինիկաների տեխնիկական վերազինման ծրագրի շնորհիվ հնարավոր է դարձել մի շարք ուղղություններով հետազոտություններ անցկացնել հենց տեղում։ Սարյան ընդհանուր անալիզի ապարատն ASIS-MEX, որը կատարում է արյան ընդհանուր անալիզ լեյկոֆորմուլայով։ Ինքը շատ արդյունավետ է, արագ պատասխան է տալիս 1 րոպեում։ Եվ բժիշկները շատ արագ կողնորոշվում են բուժման մեջ։ Մենք աշխատանքներ ենք կատարում նաև սարքսարքավորումներ տրամադրելու բժշկական մեր հիմնարկներին, որը ոչ միայն ծառայության որակն է մեծացնում, լավացնում, այլ նաև մեր բուժ հիմնարկներին ապահովում է վճարովի ծառայությունը, այսինքն կոմերցիոն մուտքեր։ Եվ եթե համեմատելու լինենք, եթե 2015 թվականին մեր վճարովի մուտքերը ավելացել են մոտ 12 միլիոն, ապա այս տարի մեր տրամադրված սարքսարքավորումների արդյունքում մոտավորապես 45 միլիոնով ավելացել են վճարովի ծառայությունները, կոմերցիոն մուտքերը, որն էլ մեր առողջապահական հիմնարկներին հնարավորություն է տալիս այլ ավելի զարգացնելու առողջապահական հիմնարկների գործընթացը։ Բարեփոխումների և դրանց անմիջական ազդեցության մասին է խոսում նաև համաբուժարանների տարեկան հաճախումների թիվը, որը տարեց տարի մեծանում է շնորհիվ որակյալ ծառայությունների մատուցման և վստահության բարձրացման։